Բարի երեկո եւ բարի գալուստ հայկական ժամանակ տաղավարում զրուցելու եմ Ռուսաստանաբնակ քաղաքական վերլուծաբան Կամո Բեգլարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բեգլարյան։ Բարև ձեզ, Էդինե ջան։ Պարոն Բեգլարյան, մեր անձնական շփումների ժամանակ եւ խոսակցությունների ժամանակ դուք մի անգամ ասացիք, որ շատ լավ կապեր ունեք, շատ լավ ճանաչում եք Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի թեմի կարգալույծ առաջնորդին Տիրան Սրբազանի մասին է խոսքը եւ նաեւ եթե չեմ սխալվում որոշակիորեն տիրապետում եք այն ինֆորմացիային, թե ինչպես եւ ինչ հանգամանքներում կարգալույծ արվեց Տիրան Սրբազանը եւ ինչպես Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի թեմի առաջնորդ դարձավ Եզրաս Ներսիսյանը, Գարեգին Բ-ի եղբայրը։ Կխնդրեմ կիսվել ձեր հիշողություններով ու նաև ձեր իմացած ինֆորմացիայով։ Ես կցանկանայի սկսել մի այսպիսի փոքր էպիզոդով։ Ես ունեմ սև-սպիտակ մի լուսանկար 1993 թվականից մետրոպոլ հյուրանոցում Մոսկվա, որտեղ հանդիպում են Հայաստանի կաթողիկոս հայ ժողովրդի կաթողիկոս Վազգեն Ան եւ Ռուսաստանի վեհափար Ալեքսի II ու ես լինելով ակտիվ անդամ հայ համայնքի, եղել եմ հայ համայնքի խորհրդի անդամ Մոսկվայի եւ մեծ քանակի մարդկանց հետ շփվել եմ, այդ թվում եւ ծանոթ եմ եղել Տիրան Գյուրեղյանի arczepiskopos Տիրանի հետ, որ եղել է Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի թեմի առաջնորդը։ Ու շատ հարցերով իմ հնարավորության սահմաններում օգնել եմ համայնքին ու եկեղեցուն եւ համայնքի հարցով շատ մեծ աշխատանք է կատարել Տիրան Գյուրեղյանը arczepiskopos-ը։ Ես շատ վաղուց 88 թվականից շփվել եմ նրա հետ, մեր հարաբերությունները անցել են ընկերականի, վերջի անգամ Տիրան Գյուրեղյանին տեսել եմ 2023 թվականին քաղաքից դուրս, Մոսկվայից դուրս իր ամառանոցում, որ ապրում էր շատ համեստ պայմաններում, չվերանորոգված փայտե առանձնատանը, որ ասենք երևի մի 60 քառակուսի մետր, 70 փոքր տնամերձով։ Ու միանգամից ասեմ այն բանը, որ ասում էին ինքը Մոսկվայի եկեղեցին սարքելու ժամանակ փողա գողացե, այտենց բան ես բացառում եմ։ Ու ինքը շատ մեծ նշանակություն է ունեցել, շատ մեծ աշխատանք է կատարի հայ համայնքի համար, բոլոր տեսակետներից, ինքը շատ հզոր հարաբերությունների մեջ էր Մոսկվայի քաղաքապետ Լուշկովի հետ, Ռուսաստանի իշխանությունների հետ եւ կարողացավ շատ լավ տեղում Մոսկվայի հիմնական եկեղեցու համար լավ հողամաս վերցնել, այնտեղ սկսել եկեղեցու շինարարությունը, համախմբեց մարդկանց, որոնք հայերին սկսեցին ֆինանսավորել եկեղեցու շինարարությունը։ Հոտը իր շուրջ համախմբված է եղել։ Այո, հոտը իր շուրջ համախմբված էր։ Չեմ ասի, որ ոչ մեկ մարդ չկա, որ բացարձակ բան լինի, կարող մարդկային ինչ-որ բան լինի, բայց ես վատ կողմերով չեմ ճանաչել, ես իրեն ճանաչել եմ մենակ լավ կողմերով, եւ որպես մարդ, եւ որպես հոտի առաջնորդ։ Ու եղել է անենց, որ ես ասեցի, ես ունեմ սև-սպիտակ լուսանկար 93 թվականին մետրոպոլ հյուրանոցում ու Տիրան Գյուրեղյանի խնդրանքով ես ֆինանսապես եւ կազմակերպչական ջիղով մասնակցել եմ երկու կաթողիկոսների հանդիպման կազմակերպման աշխատանքներին եւ ունեմ լուսանկար, որ կանգնած է նկարի մեջ գտնվում է մեր Վազգեն Ա կաթողիկոսը, ես իր կողքին եւ իմ ձախ կողքին Ալեքսի II Ռուսաստանի եկեղեցու առաջնորդը ու ես հիշում եմ, որ Վազգեն Ան
ինչպիսի հեղինակություն ուներ ամբողջ աշխարհում, ոչ միայն հայ ժողովրդի մոտ, այլ նաև մյուս եկեղեցիների մոտ, ինչպիսի հեղինակություն ուներ հայ ժողովրդի, կարելի ասել ինքը վայելում էր հայ ժողովրդի 100%-ի համակրանքը ու հարգանքը։ Բայց եթե վերադառնանք Տիրան Սրբազանին, պարոն Բեգլարյան, վերադառնանք Տիրան Սրբազանին, մի փոքր էքսկուրս մեկը պիտի կատարենք Տիրան Սրբազանի հետ կապված, որ ոչ թե ասենք Եզրասը նախապատմություն ունի, որ Տիրան Սրբազանը մասնակցել է 95 թվականի կաթողիկոսի ընտրություններին եւ Տիրան Սրբազանը մասնակցել է 1999 թվականի կաթողիկոսի ընտրություններին։ Ու կաթողիկոսի ընտրությունների մասին ինքը ահավոր վատ կարծիքի էր մանավանդ 99 թվականին։ Ինչու, պարոն Բեգլարյան։ Որովհետև շատ արդյունքը սա էր, որ տեղի են ունեցել շատ խարդախություններ։ Օրինակ։ Տեղի են ունեցել ծխերի քանակի անհամապատասխան ներկայացուցիչներ Հայաստանից եւ Ռուսաստանից, մյուս երկրներից եղել են ավելի քիչ քանակով մարդիկ, գործածվել է խոսքը գնում համարյա ապացուցված 3 միլիոն կաշառքի մասին, որ բաժանվել է 450 քվեարկողներին։ Այսինքն մարդկանց գումար են տվել, որ կաթողիկոս են։ Սպառնալիք, գումար, համոզել, վախեցնել, բոլորը եղել է։ Ուրեմն 99 թվականի կաթողիկոսի ընտրությունների առաջ եղել է նաև մի ամիս առաջ հայտարարություն արքիեպիսկոպոսների, մի խումբ արքիեպիսկոպոսների հայտարարություն, որոնք բողոք են հայտնել, որ իշխանությունները ամեն ձևի աջակցում են Գարեգին Բային եւ չեն թողնում, որ մյուսները առաջ գնան եւ այդ ուղղությամբ աշխատանք են կատարում ճնշումներ, համոզել եւ այլն։ Մի խոսքով ես կարող եմ ասել, որ տվյալ դեպքում, եթե մարդկանց չեն թողում մասնակցել, եթե նույն ընտրակաշառքն են բաժանում, իմիջիալոց եթե հետ ենք նայում հետ հեղափոխական Հայաստանին, երևի մենք միակ ընտրությունները, առաջին ընտրություններն ա եղել, մինչ հեղափոխ բանը Լևոնի առաջին ընտրությունները, Լևոն Պետրոսյանի առաջին ընտրությունները, որտեղ երրորդ ընտրություններում ես ինքս փաստեր ունեմ, որ Լևոն Պետրոսյանի երկրորդ ընտրությունների ժամանակ կեղծիքներ ա եղել, եթե պետք է ես հետո կասեմ, ժամանակ չկորցնենք հիմա դրա վրա։ Ու նույնն էլ եթե օրգանիզմը հիվանդ է լինում, հնարավոր չի օրգանիզմի մի մասը առողջ լինի, մյուս մասը չվարակվի։ Այդ ախտը տարածվում է ամբողջ օրգանիզմում։ Եթե Հայաստան երկրում ընդունված է լինել, որ կարելի է մեզ նշանակել երկրի նախագահ, կարելի է ժողովրդին խաբել, կարելի է փող բաժանել, ընտրվել, ինչի պետք է եկեղեցում նույնը չլինի։ Նույնն էլ եղել է եկեղեցում եւ կան այդ բաները, որ բոլորը այդ դժգոհությունները փող բաժանելը, սպառնալիքը, կեղծիքը։ Պարոն Բեգլարյան, իսկ կարծում եք պատահական էր, որ կաթողիկոսի ընտրությունները տեղի ունեցան նույն արյունալի օրը, ինչ գիտեք, հոկտեմբերի 27-ին նույն օրը գնդակը հարվեց ազգային ժողովի։ Իմ կարծիքով դա պատահականություն է։ Պատահականություն։ Դա իմ կարծիքով պատահականություն է, որտեվ ոչ մի կողմին էլ դա ձեռնտու չի, ոչ կողմը, ոչ դեմին, ոչ մեկին այդ բանը ձեռնտու չէր։ Ոչ մեկին։ Ես ներքուստ ես համոզված եմ, որ պատահականությամբ է համընկել։ Բայց ինչու կաթողիկոսական ընտրություններից 1 տարի հետո Տիրան Սրբազանը, այսպես ասած, կարգալույծ արվեց եւ նրան փոխարինելու եկավ Եզրաս Ներսիսյանը։ Այստեղ անձնական վրեժխնդրություն ուներ Գարեգին Բ-ն, որ իր հետ մտել էր մրցակցության մեջ կաթողիկոսական ընտրությունների ժամանակ, թե այլ խնդիր էր հարցը։ Այդ հարցին պատասխանելու համար մի քիչ բան անենք, մենք ավելի ճիշտ կլինի մի քիչ բնորոշենք կտրիչ Ներսիսյանին, որտեվ ինչքան հասկացանք, առաջին հերթին նա լեգիտիմ ընտրություններով չի դարձել կաթողիկոս, առաջինը, երկրորդ բոլորս էլ տեսնում ենք, որ նա աշխարհիկ կյանք է վարում, երևի Հռոմի Պապը Երևանում ավելի շատ է եղել, քան հայոց կաթողիկոսը Հայաստանի շրջաններում։ Ինքը աշխարհիկ կյանք է վարում, հոգևոր կյանքից բավականին հեռու է,
եւ մոտիկների վկայությամբ այնքան էլ հոգևոր կյանքից բարձր իր կաթողիկոսի մակարդակին համապատասխան հոգևոր կյանքից այդքան էլ գիտելիքներով հարուստ չի։ Հետո իր մոտ շատ բարձր մակարդակի ավտորիտարիզմը ոնց կարող է ինքը կաթողիկոս է, ինքը եկեղեցու օրենսդիր մարմնի ղեկավար է, ինքը եկեղեցու գլխավոր դատավորն է, ինքը հոգևոր խորհրդի ղեկավարն է, ինքը արքիեպիսկոպոսների կոլեգիայի նախագահն է։ Այսինքն ինչքան պաշտոն կա եկեղեցում, որ ժողովրդավարություն պետք է գնա, ինքն է միանձնաղեկավարում։ Ինքը իր այդ բանի ընթացքում մոտ 200 արքիեպիսկոպոս եւ եպիսկոպոս է ազատել աշխատանքից, իր կամայականից ես ձեզ պետք է հանեմ, կարգալույց պետք է անեմ։ Իմ ցանկությունը է դա, այդ բանը ցանրվածքը ծուրա կամ ես իմ ինչ։ Մի խոսքով անձնական։ Բատիրյան Սրբազանի հետ Հիմա հասնենք այդ հողի տակ, մի բան էլ կարող եմ ավելացնել, որ նաև ինքը բիզնես մասնակցություն ունի, ինքը նաև բիզնեսմեն է, նաև բիզնեսմեն է իր եղբայրը, այ որ հասնում ենք դրան, ուրեմն երկու պատճառ կա, մեկը, որ ինքը ավտորիտար է, պետք է իր ենթակաները լինեն, ոնց ասի ինձ անեն, միանձնյա որոշի ամեն ինչ, մեկ էլ բիզնեսը, իսկ քանի որ Ռուսաստանը մանավանդ այն ժամանակ Հայաստանի համեմատ էկոնոմիկայով ավելի զարգացած էր, երևի ասենք պրիմիտիվ բան ասենք, երևի Մոսկվայի այդ մեծ եկեղեցում այնքան մոմածախվում, որ ինչքան երևի Հայաստանի բոլոր եկեղեցիներում խոսքի օրինակ էլի։ Ու եթե մենք հասկանանք եզրացնել կաթողիկոսի ոչ աշխարհիկ լինելուց, բիզնեսմեն լինելուց եւ լինելուց ավտորիտարիզմ լինելուց, իր եղբայրը եզրասը հերու չի, նույնը նա մի քիչ փոքր տեսակը, եկեղեցու մասին եզրասը ասում է, արիվելքի չգիտեմ, Բլագավեշենսկ, Խաբարսկ, որ քաղաքի եկեղեցու մասին եզրասը ասում է, բայց ինչ քաղաքում էլ օբյեկտ ունենք։ Օբյեկտ Այսինքն իրանք դիտում են եկեղեցիները որպես շահի աղբյուր։ Ու իրանք ասում եմ նույն աշխարհիկ կյանքն են վարում ու ես հիմա օգտվելով այս առիթից կարող եմ ասել, որ ես հայտարարություն եմ անում օրինապահ օրգաններին, նաև դատախազությանը, որ Եզրասի արքիեպիսկոպոս Եզրասի գործողությունները այն հանգամանքով, որ Ռուսաստան-Ուկրաինա պատերազմում արդեն զոհվել են 15,000 հայեր։ Դուք հստակ ինֆորմացիա ունեք։ Ես հստակ ինֆորմացիա չունեմ, ես խնդրում եմ դա ճշտել։ Եվ ես կարծում եմ, որ 15,000-ից մինիմում կեսը կլինեն Հայաստանի քաղաքացիներ կամ երկքաղաքացիներ։ Բայց Եզրասը ինչ ուզում եմ կապը հասկանալ։ Եզրասի կապն է նա, որ Եզրասը ծառայելով ոչ թե իր ժողովրդին, ոչ թե ծառայում է իր հայկական եկեղեցուն, ծառայելով ռուսական իշխանություններին, վարում է ռուսական պրոպագանդա, Ռուսաստանի եկեղեցում ծիսակատարությունների անում, ժողովուրդ է հավաքում, քարոզ է կարդում, ուղարկում է պատերազմի։ Այդ դրա մեջ քարոզելու, համոզելու, ուղարկելու հետ կապված։ Ես չգիտեմ, թե ինչ օրենքի, ինչ քրեական օրենքի տակ, բայց որ դա մարդուն, ասենք, դրդում են ինքնասպանության, դա հոդված է, չէ, որտեղ խոսելով, համոզելով կամ հայհոյելով մարդուն հասցրել ես դրան։ Նույնն էլ տեղը ինքը մարդկանց համոզել է, որ գնան կռիվ ու զոհվեն։ Այսինքն դուք տիրապետում եք նման ինֆորմացիայի, որ անձնապես մարդկանց Ես ասում եմ, պետք է ստուգել, ճշտել, ինչքան հայա զոհվե, որ գնացել է կռիվ ու ինչքանի մեղավորն է Սրբազան Եզրասը, բայց որ ինքը մեղավոր է, դա 100% է, որտեվ շատ անգամներ եկեղեցում հավաքվել են, եկեղեցում օրհնել են,
ուղարկել են կռիվ, օրհնել են այդ կռիվը, ասել են այդ կռիվը լավ է, մենք ձեզ օրհնում ենք, գնացեք այդ կռվին ու գնացել են զոհվել են։ Միանշանակ կապը կա։ Եթե դու ագիտացիա ես անում ուղարկում ես, կապը կա։ Ոնց է լինում, որ Հայաստանում 44 օրյա կռվին մահացել են, զոհվել են 3000-ից ավել մարդ, ես շատ դեմ եմ, երբ որ մարդիկ քանակ ավելացնում են, այդ մարդիկ, ով որ քանակ ավելացնում են, նորից իրանք աշխատում են պետության, հայրենիքի, հայության դեմ, ինչ են քանակ ավելացնում, թող ճիշտ քանակ ասեն, ոչ թե ասեն 5000, եւ այդ մարդկանց ուշադրությունն էլ եմ հրավիրում, ինչու համար են հայրենիքի համար զոհված 3000-ից ավել հայ երիտասարդներին իրանք ամեն անգամ սարքում գրպանի գործիք եւ իրանց նպատակների համար շահարկում, բայց չեն տեսնում, որ Ռուսաստանը այդքան հայերի ուղարկել է կռիվ ու զոհվել է։ Ոնց կարելի է համեմատել 3000, 15000, բոլորն էլ հայ են։ Ինչու այդ մասին չեք խոսում, ինչի չեք բարձրացնում այդ հարցը։ Պարոն Բեգլարյան, նախընտրական շրջանում դուք գիտեք, որ Եզրայել Ներսիսյանը միշտ էլ աչքի է ընկել քաղաքական հայտարարություններով, ամենատարբեր ենթատեքստի պարբերաբար հայտարարություններով էր հանդես գալիս, բայց նախընտրական շրջանում հատկապես փաստաթուղթ հրապարակվեց, որով ապացուցվում էր, որ Եզրայել Ներսիսյանը հավաքագրվել է FSB-ի կողմից, ՊԱԿ գործակալ է եղել։ Դուք ինչ եք կարծում, իսկապես Եզրայել Ներսիսյանը կարող է 88 թվականին հավաքագրվել մասին էր իդեպ խոսքը եւ այնտեղ անգամ մականունը Կարոն մականունով եւ հետաքրքիր է որ ընտրությունների ժամանակ Եզրայել Ներսիսյանը խոսակցություններ կան եւ տաղավարում նաեւ իմ հյուրերից մեկը հաստատեց այդ իմաստով, որ հոգեվորականներին հորդորել է Կիրակի օրը պատարակ չանել, գալ Հայաստան ընտրություն անել, ընտրությանը մասնակցել, ընտրել ուժեղ Հայաստանին Սամվել Կարապետյանին, բայց ինքը անձնապես չի եկել։ Նախ ինչով է պայմանավորված այդ վախերը, որ խուսափում է Հայաստան վերադառնալուց Եզրայել Ներսիսյանը եւ նաեւ շարունակում է Ռուսաստանից քաղաքական բովանդակության հայտարարություններ անել։ Օրինակ ընտրություններից առաջ ասում էր ովքեր ընտրեն քաղաքացիական պայմանագրին, պիտի ազգի անեծքը նրանց գլխին թափվի եւ այսպես շարունակ։ Եզրայել Սրբազանը, միջայլոց չգիտեմ, Սրբազան բառը գործածել այնքան էլ բան չի, որտեվ սուրբ բառից է, մաքուր բառից է, եթե մարդիկ այդպիսի կյանք են վարում, նրանց անվանել Սրբազան, լավ, ասենք ճակերտավոր Սրբազան, Ռուսաստանի քաղաքականությունը այնպես է, մանավանդ հիմա ես մոտավորապես հաշվեցի մոտ 30 խստացող օրենքներ են ընդունել Պուտինի 12 թվականի ընտրություններից հետո, որտեվ Մեդվեդևը մի քանի դրական շարժեր արել օրենսդրության մեջ, Պուտինը եկավ դրանք չեղարկեց ու անցավ հակառակությամբ, իսկ կռիվը սկսելուց հետո ավելի շատ է վատացել, այդ թվում ФСБ-ին, Ֆեդերальная служба безопасности, նախին Կարիբիգեմին ավելի շատ իրավունքներ են տվել, թույլ են տվել բոլոր ռուսական կազմակերպություններում լինի ФСԲ-ի ներկայացուցիչը, նրանց տվել են նույնիսկ նույն կազմակերպությունում նստող ФՍԲ-ի ներկայացուցիչ իրավունք ունի այդ կազմակերպության որևէ մեկին կանչել կաբինետ, հարցաքննել, պահել եւ այլ, նույնիսկ այդպիսի իրանց լիազորություններ են ավելացրել։ Բայց Եզրայել Ներսիսյանի մասով։ Ես շարունակում եմ այդ տրամաբանական կապը, ուրեմն ФՍԲ-ում ավելացվել է հատուկ բաժին, որ առաջ գոյություն ուներ, բայց առանձնացված չէր, նորից մի հատ հատուկ բաժին են բանարել արտասահմանում սպանությունների եւ պատիժների բաժին, որ իրանք համարում են, այս ինչը սխալ է, այս ինչը դավաճան է, ուղարկեն սպանեն։ Առաջ էլ կատարվում էր, բայց մի հատուկ բաժին է։ Ու այդ ՖՍԲ-ի իրավունքները ավելացնելու հետ մեկտեղ նույնիսկ դա սովետական միության ժամանակներից եկած է, որ եկեղեցում եղել են ԿԳԲ-ի եւ հիմա էլ ՖՍԲ-ի ներկայացուցիչներ։ Եվ բոլորովին չի բացառում, ավելի շուտ տրամաբանական է, որ ինքը պետք է իրան պետք է հավաքագրած լինեն, ինքն էլ եթե ինքը ուզում է աշխարհիկ կյանք վարի, ուզում է բիզնեսով զբաղվի, Ռուսաստանում գտնված է, դե պարզ է, եթե ինքը հայերին ուղարկում է Ուկրաինա մեռնելու, պաշտպանում է ՌԴ-ի ղեկավարի քաղաքականությունը, ուրեմն պարզ է, որ տրամաբանորեն տենց էլ պետք է լինի, ես հավատում եմ, որ
ամենայն հավանականությամբ ինքը պետք է լինի ՖՍԲ-ի գործակալ։ Հասկանանք թե ում կամ ինչ է պաշտպանում նաև ամենայն հայոց կաթողիկոս Գարեգինը, որովհետև երեք գիտեք նորընտիր ազգային ժողովը ձևավորվեց եւ ազգային ժողովի երկու ֆրակցիաները Ուժեղ Հայաստանը եւ Հայաստան Դաշինքը ուղևորվեցին մայրաթոռ, ստացել են Գարեգինի օրհնությունը, տարածած հաղորդագրությունում ասվում է այն մասին, որ մտքեր են փոխանակել, նաև Գարեգինը իր դիտարկումներ արել։ Այս աջակցությունը ձեր համար ընկալելի է, հասկանալի է եւ նաեւ համագործակցությունը ընդդիմադիր քաղաքական ուժերի եւ Գարեգինի ընդդիմադիր գործիչ է ի վերջո այդ մարդը, թե ամենայն հայոց կաթողիկոսս ձեզ։ Դե ես ձեզ արդեն նշեցի մի 5-6 պատճառ, որ հարիր չէ կաթողիկոսի անվանմանը, բիզնեսը, աշխարհիկ կյանքը, ավտորիտարիզմը, մակարդակը, իր ընտանիքի կազմը, երեխա ունենալու փաստը եւ դրան կարող եմ ավելացնել նաեւ, որ ինքը ինձ համար օտարերկրյա ագենտ է։ Մարդ, եթե պաշտպանում է օտար երկրի ղեկավարի շահերը, ես մի փոքր մեջբերում անեմ իմ կողմից, իմ ասածը, որ նա չի պաշտպանում Ռուսաստանի շահերը, նա պաշտպանում է Ռուսաստանի նախագահի շահերը։ Ես դες կասեմ, որ տարբերությունն այն է, որ Ռուսաստանի նախագահը չի պաշտպանում Ռուսաստանի շահերը, Ռուսաստանի պետության շահերը, Ռուսաստանի ժողովրդի շահերը։ Ռուսաստանի նախագահը աշխատում է Ռուսաստանի ժողովրդի դեմ, Ռուսաստանի էկոնոմիկայի դեմ, Ռուսաստանի ժողովրդի դեմ, ոչնչացման անընդհատ գիծ է գնում Ռուսաստանի էկոնոմիկայի ոչնչացումը, ոչ լրիվ ճիշտ տված տվյալներով վիրավորները, հաշմանդամները եւ զոհվածները հասնում են 1.5-2 միլիոնի։ Մի մարդ, որ ոչնչացնում է իր սեփական ժողովրդին, ոչնչացնում է իշխանությունը, ժողովրդին զրկում է ազատությունից եւ ես արդեն մտածում եմ, որ ինքը հնարավոր է հասցնի նրան, որ մարդիկ իրանց արյան մեջ հիշեն, որ ճորտատիրությունը վերածվել է 1861 թվականին։ Ճորտատիրությունը, ճորտի իրավունքներով են մարդիկ ապրում, բացարձակ չեն մոտեցել, բայց այդպես է։ Ես ինքը, որ Պուտինը եկավ իշխանության երկրորդ անգամ, երրորդ իր ժամկետը եկավ 12 թվականին Մեդվեդևի փոքր նախագահ լինելուց հետո, այն ժամանակ ես որ տեսա օրենսդրության խստացումներ, ասեցի, որ այն ժամանակ ասեցի մենք, որտեվ ես նաև Ռուսաստանի քաղաքացի լինելով ասեցի մենք եւ Հյուսիսային Կորեան շարժվում ենք հանդիպակաց, բայց ցավոք սրտի Ռուսաստանի արագությունը մեծ է։ Այսինքն Կորեան թեթև աննշան դեմոկրատանացման նշույլներ ունի, չնայած աշխարհի ամենաբռնապետ պետությունն է, իսկ Ռուսաստանը Ելցինի ժամանակ եղած որոշակի դեմոկրատիայից տանում է դելիվի բռնապետություն, ու մենք այդ ճանապարհին Ռուսաստանը ավտորիտարիզմից քիչ ամենը որ հասնի մաքուր բռնապետության։ Եվ տվյալ դեպքում Ռուսաստանի ղեկավարը բռնապետ լինելով դեմ ռուսական ժողովրդին եւ դեմ Ռուսաստանի պետությանը իր բոլոր արածները, որ ինչ որ ինքը ուզում էր անել, Ռուսաստանին շրջապատել է թշնամիներով, ՆԱՏՕ-ին մոտաբերե, Ուկրաինային դարձրել է ռուս ատյաց, ամբողջ աշխարհին դարձել է ռուսատյաց։ Մոտիվացիա ունի նրան պաշտպանելու։ Մոտիվացիան անձնական է, ինչպես Պուտինի մոտիվացիան անձնական հարստություն եւ սնափառություն, իշխանություն, փող, սնափառություն, նույնն էլ կաթողիկոսին չի ուզում զրկվի իշխանություններից։ Ինչքան էլ որ նայենք ամենայն դեպս մարդկանց մոտ ամենաառաջի բանը, նույնիսկ այն մարդիկ, որ ընդդիմություն են, այդ մարդկանց համար երկու տարբերակ կա, կամ իրանք հասկանալով դավաճանում են, ինչ որ շահ ունենալով, կամ էլ չեն հասկանում, որովհետև եթե իրանց դավաճանում են պետությանը նկատի ունեն։ Դավաճանում են հայրենիքին, պետությանը, նույնը նաև կաթողիկոսը պաշտպանելով իր անձնական շահերը հանդիսանում է օտարերկրյա ագենտ,
եւ դավաճանումը հայ ժողովրդի շահերին, ոչ միակ Հայաստանում, ամբողջ աշխարհում։ Իսկ այս օրակարգը, որ կա, իշխող ուժը գիտեք, օրակարգ է նախաձեռնել եկեղեցու բարենորոգման եւ նաեւ իր նախընտրական ծրագրում քաղաքացիական պայմանագիրը ֆիքսել է այդ մասին։ Այդքան մարդ գնացել եւ ձայն է տվել քաղաքացիական պայմանագրին, ըստ էության սատարում է նաեւ, որ այս ուժը պիտի իրականացնի եկեղեցու բարենորոգման այդ օրակարգը եւ այդ օրակարգի առաջին կարևոր նախապայմանը, որ Գայգին բան պիտի հեռանա։ Ինչ է կարծում, սա նույնպես կարևոր առաջնահերթություն է։ Այո, իհարկե, որտեվ մենք պետք է ունենանք Վազգեն Այի նման կաթողիկոս, որ իրան համակրում եւ հարգում են ամբողջ աշխարհի հայերը, եւ չպետք է ունենանք կաթողիկոս, որին պայմանական ընդունում են 30% հայեր։ Եթե քաղաքական ուժի պայմաններում կարելի է, որ դու ունենաս քաղաքական ուժ, որ ունես կողմնակիցներ 30%, դա բարձր տոկոս է։ Կաթողիկոսի համար 30%-ը ոչնչություն է։ Նորմալ մարդը պետք է հրաժարական տա ու գնա։ Եթե մեր եկեղեցու 1700 քանի տարվա պատմության մեջ 15 կաթողիկոս հեռացվել են կամ հրաժարական են տվել։ Ինչու պիտի Կրիչ Ներսիսյանը հրաժարական չտա կամ չհեռացնեն։ Եթե կամավոր չի ուզում գնա այդ մարդը, չի հասկանում, որ իր գնահատականը տենց է, ուրեմն իրան պետք է հեռացնել։ Ինչի են 15-ին հեռացրել ենք, 15-ը գնացել են, ինքը պետք է մնա։ 30%-ը ոնց կարելի է, ինքը իր 30%-ը վերցնում է իրան որպես աջակից կամ գործընկեր Ռուսաստանի Դաշնության նախագահին, Ռուսաստանի Դաշնության նախագահը Հայաստանը ուղարկում Հայաստանի իշխանությունը գրավելու համար Սամվել Կարապետյանին, օգտագործելով նախնիների այդ համախմբումը, որպես ուղարկում է ու Կտրիչ Ներսիսյանը տեղ շահ ունի, որ իրան դրսից օգնություն ունի։ Դրսի օգնությունը գումարած են 30%-ը, որ ինչ-ինչ պատճառներով մի մասը չհասկանալով, չհասկանալը ոնց է լինում։ Եթե մեկը պաստառ է բռնում կամ դրոշ է բռնում, ենթադրենք օրինակը անհաղթ հերոս Քաչ Նազար, որ մին զարկի ջարդի 1000։ Եթե ժողովրդին որ մի քիչ չի վերլուծում, 200 անգամ ցույց տաս այդ պաստառը, այդ պլակատը, ինքը կհավատա, որ Քաչ Նազարը իրոք հզոր է ու իրոք մի խփելով 1000 մարդ է։ Ուրեմն մոլորության մեջ ունենք ժողովուրդը նաև կա հոգեբանական բանը, որտեվ ասենք ոնց ալում որ մարդուն փողի մոմենտով խափում են ինքը հոգեբանության ազդեցության տակ իր բնակարանը գրում է ուրիշի անունով, ոնց ալում։ Այդ նույն մոմենտը հնարավոր է որ նաև մարդկանց մի մասը խափված են կամ ունեն քիչ ինֆորմացիա կամ հոգեբանական ազդեցության տակ են։ Բայց նորմալ է այս վիճակը, պարոն Բեգլարյան, որ ըստ էության ստացվում է, որ ինչպես դուք ճիշտ նշեցիք, եկեղեցին կամ Գայգին բան եկեղեցին բերել է այն վիճակին, որ պարակտում է մտցրել, այսինքն հոգևորականները ուղիղ հայտարարություններ են անում։ Եթե հարում ես այս կուսակցությանը չես կարող գալ այս եկեղեցի, եթե հարում ես այս կուսակցությանը չես կարող կնքվել այս եկեղեցում, օրինակ եթե ԿՊԱ-ական ես չմտնես մեր եկեղեցի։ Սա նորմալ վարքագիծ է, նորմալ դրսևորում է, որովհետև ինչպես դուք ճիշտ նշեցիք, կուսակցության դեպքում դա հասկանալի է եկեղեցու վարքագծում։ Եկեղեցին պետք է մինիմում 90% աջակցություն ունենա, եթե եկեղեցին ինչ իրավունք ունի, ինչ որ մեկին չթողնելու, դա ժողովրդի եկեղեցին է, նույնականացնել չի կարելի նույնականացնել հայոց եկեղեցին եւ կաթողիկոսը կարող է բացարձակ կապ չունենա եկեղեցու հետ, կարող է շատ հանցագործություններ կատարած լինել, ինչպես ասացի, ՌԴ-ի նախագահ Պուտինը կապ չունի Ռուսաստանի հետ, ինքը օկուպացիոն իշխանության ղեկավարն է, որ աշխատում է շահերի դեմ, նույն էլ Հայաստանի կաթողիկոսը աշխատում է հայ ժողովրդի շահերի դեմ, իր ծխի, իր հավատացյալների դեմ, ինչ իրավունք ունի որևէ մի եկեղեցիական չթողնել, որ հայ հավատացյալը մտնի եկեղեցի, դա եկեղեցի է, դա ոչ մեկինը չի կարելի նույնականացնել, մարդկանց հիմարացնում են ասելով, թե հայոց կաթողիկոսը, մեկ էլ հայ եկեղեցին նույնը, հայոց սուրբ առաքելության
առաքելական եկեղեցին ինչ կապ ունի հայոցը, սուրբը, առաքելականը Կտրիչ Ներսիսյանի հետ կապ չունի, մի նույնականացրեք։ Այսինքն եթե ինչպես դուք նշեցիք, լավով չհեռանա, հասկանալով մի քիչ կոշտ է պետք եւ ես մի հատ առաջարկ ունեմ, ճիշտ է, դա իրավաբանական մի քիչ չի։ Ուրեմն ես գտնում եմ, որ շատ լկտիորեն օգտվում են Հայաստանի դեմոկրատիայից, ուրեմն օգտվում են Հայաստանի դեմոկրատիայից, առաջ են տանում Ռուսաստանի դիկտատուրան, բայց եկեք ես առաջարկում եմ, ով որ պաշտպանում է Պուտինի շահերը, իրանց դեմ հարկավոր է օգտագործել Ռուսաստանի օրենքները։ Եթե մենք օգտագործենք Ռուսաստանի օրենքները, Սամվել Կարապետյանի վրա 7-10 հոդված կդնենք, բոլոր խոսացողների վրա 5-7 հոդված կդնենք, դրանց կուղարկենք երկարատև հանգստանալու։ Իրանք օգտվում են Հայաստանի դեմոկրատիայից, խախտում են լինելով Ռուսաստանի ներկայացուցիչը, իրանք կատարում են իրավազանցություններ, որոնք քրեորեն եւ ադմինիստրատիվ պատժվում են Ռուսաստանի օրենքներով։ Նոնսենս։ Դու Ռուսաստանի շահերն ես ներկայացնում, բայց որ դու Ռուսաստանում անես, որևէ մեկը փորձի այդ նույն բաները ինչ որ Հայաստանում են անում, իրանց 10, 20, 30 տարի կնստացնեն։ Մի հատ ժուրնալիստ կար Իվան Գալունով, ես իր դատին եղել եմ։ Վրեն բարթեցին դավաճանություն, բան մարդուն 21 տարի նստացրեցին։ 21 տարի Ռուսաստանի բաներով։ Հարկավոր է մի քիչ կոշտ կոպիտ լինել եւ եթե կոշտ ասելով ինչ նկատի ունեք։ Մի քիչ ավելի խիստ օգտագործել օրենսդրությունը եւ նույնիսկ օրենսդրական փոփոխություններ անել, որակելով պետության դեմ գործառույթներ եւ դրանք գնահատել քրեորեն պատժելի մեր դեմոկրատիան շատ է իրավունք տվել խոսքի ազատությունը հաստրել են նրան, որ բարեվարկությունը սահմանագծի մեջ է լկտիության հետ, լկտի պահվածքի հետ։ Իրանք նույնիսկ պետք է հետո ապացուցես, որ այդ լկտիա թե բարեվարկության բանի մեջ է մտնում, սահմանագծում է գտնվում։ Մի խոսքով կոշտ վարմունքապես սահմանադրական օրենսդրության փոփոխություններ պետության դեմ գործարքների համար եւ ես կասեմ Վրաստանում ճիշտ է որոշակի տենց օրենքներ ընդունեցին, ճիշտ է Եվրոպան չընդունեց եւ Ամերիկան չընդունեց, բայց համենայն դեպս մի քանի օրենքների խստացում պետք է, որ մարդիկ զրկվեն պետության դեմ աշխատելու իրավունքից։ Շնորհակալ եմ, պարոն Բեգլարյան։ Հիշեցնեմ, որ զրուցակիցս Ռուսաստանաբնակ քաղաքական վերլուծաբան Կամո Բեգլարյանն էր, կհանդիպենք։